հակիրճ կլինեմ ճիշտ ասած, շատ կարծեմ 10 րոպեն չեմ օգտագործի, երևի հարցերով ավելի շատ, եթե լինեն հարցեր, իհարկե սիրով կպատասխանեմ։ 2022 թվականի ընթացքում իրավական գործընթացները միջազգային շարունակվել են, իրականում Հայաստանի Հանրապետությունը սկսած դեռ պատերազմից անմիջապես հետո սկսած, բավականին ակտիվ կերպով սկսել էր կիրառել և գործի դնել միջազգային իրավական տարբեր կառուցակարգեր, մեխանիզմներ, ներառյալ Եվրոպական դատարանի կառուցակարգը, նաև հետագայում արդեն արդարադատության միջազգային դատարանում գործի նախաձեռնելու միջոցով, և որոնք կարծում ենք, որ որոշակի էական նաև աջակցություն են բերում ընդհանուր դիվանագիտական ջանքերին։ Ընդհանուր առմամբ, եթե համփոփենք 2022 թվականին կատարած աշխատանքը այս երկու ուղղությունը, որտեղ այս կտորով է ռելևանտ մեր կատարած աշխատանքը, որտեղ այլ հատվածներում եւս աշխատանքներ ունեն կատարած, բայց այս հանձնաժողովի կոնտեքստում կարծում ավելի լավ կենտրոնանալ Եվրոպական դատարանի եւ արդարադատության միջազգային դատարանում կատարած աշխատանքի վրա։ Եվրոպական դատարանում այս պայթերությամբ Հայաստանի Հանրապետության կողմից ներկայացված են մի շարք միջպետական գանգատներ, կարող եմ 21-ից ամեն դեպքում սկսել, որ ամբողջական լինի պատկեր, հատկապես որ երևի առաջին անգամ եմ հանդես գալիս այս հանձնաժողովում։ Ընդհանուր թվով Ադրբեջանի դեմ մենք ունենք ներկայացած 4 միջպետական գանգատ, առաջին գանգատը դեռ ներկայացվել էր 2021 թվականի սկզբին, և առաջին գանգատը կհիշեցնեմ, բազմիցս ասել եմ, բայց նորից հիշեցնեմ, վերաբերում է պատերազմի ընթացքում կատարված զանգվածային խախտումներին, որը շատ լայն սպեկտր է ներառում, սկսած տեղահանվածների իրավունքներից, շարունակելով գերեվարված անձանց իրավունքներով, բռնի անհետացած անձանց իրավունքներով, սեփականության իրավունքով, երեխաների իրավունքներով, շատ այլ խումբ անձանց իրավունքներով, և առաջին գանգատից զատ ամբողջական գանգատը ներկայացվել 2021 թվականին, բնականաբար հետագայում նաև ներկայացվել են որոշակի լրացումներ, և քանի որ իհարկե հետագայում իրավիճակները բոլորս գիտենք, որ անընդհատ զարգացել են, նոր ցավոք սրտի ագրեսիվ գործողություններ են իրականացվել Ադրբեջանի կողմից, ստիպված են եղել կրկին անգամ Եվրոպական դատարան ներկայացնել արդեն նոր գանգատներ, որոնք Եվրոպական դատարանը արդեն առանձնացրել է որպես առանձին, այսպես ասած, շրջանակների մեջ կամ սկոպի մեջ, և դրանք դարձել են արդեն նոր առանձին միջպետական գանգատներ։ Խոսքը վերաբերված անձանց նկատմամբ ընթացող ապօրինի դատավարությունների վերաբերյալ առանձին միջպետական գանգատին կհիշեցնեմ, 2021 թվականի առաջին կեսին, հետո ամառվա ընթացքում շարունակվող ապօրինի դատավարությունները կերևարված անձանց նկատմամբ, և դրա վերաբերյալ մենք ունենք ներկայացած ամբողջական գանգատ 2022 թվականի ընթացքում վերջնականացված է եղել, և դա Հայաստան ընդդեմ Ադրբեջանի թիվ 2 միջպետական գանգատն է։ Հաջորդ մեծ կտորը, որը վերաբերվում է արդեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում ադրբեջանական զինված ուժերի ներկայության և օկուպացիայի և դրա հետևանքով անձանց իրավունքների խախտումների վերաբերյալ գանգատն է, բնականաբար խոսքը վերաբերում է թե Գեղարքունիքին, թե Վայոցձորին, թե Սյունիքին բոլոր հատվածներով, և դա այս գանգատը ներկայացված է ամբողջական, բնականաբար նույնք գանգատը ներառում է սկսած 2021 թվականի մայիսից կատարված իրադարձությունները, նաև ներառում է ամենավերջին 2022 թվականի սեպտեմբերին տեղի ունեցած ագրեսիան, և որ դրա հետևանքով մարդու իրավունքների խախտումները, և 4-րդ գանգատը թվով Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի վերաբերվում է Լեռնային Ղարաբաղին, վերաբերվում է նաև Լաչինի Միջանցքի ապաշարժափակման կտորին, և խոսքը գնում է սկսած 2022 թվականի մարտ ամսից փարուխ Ղարաբաղի իրադարձությունների դեպքերին, հետագայում օգոստոս ամսվա ընթացքում Աղավնոյի դեպքերին և Լաչինի Միջանցքի շուրջ իրականացված գործողությունների, որի հետևանքով կրկին խախտվել են միշտ մարդու իրավունքներ, և նաև ներառում է վերջին արդեն դեկտեմբեր ամսին Միջանցքի շրջափակման
եւ բլոկադայի հարցը, որի վերաբերյալ արդեն ամբողջական այսպես ասած թարմացումները մենք շարունակաբար ներկայացրել ենք դատարանին եւ դեռևս էլի ներկայացնելու կարիք ունենք, դեռևս այս պահին էլ շարունակում ենք աշխատանքներ իրականացնել։ Գիտեք, որ եվրոպական դատարանի կողմից բազմաթիվ միջանկյալ միջոցներ կիրառելու մասին որոշումներին ընդունվել, վերջինը, որը ռելևանտ է նաեւ այս քննարկման կոնտեքստում 2022 թվականի ընթացքում, դա Լաչինի Միջանսկի ապա շրջափակման կամ Լաչինի Միջանսկով հումանիտար անցումը ապահովելու պարտավորեցնող որոշումներ եւ անօթևամնաց անձանց համար եւ առողջական խնդիրներ ունեցող անձանց համար եվրոպական դատանը այդ տրամաբանությամբ է կիրառել միջոցը, եթե հիշում եք։ Հասկանալի է դա, որովհետև եվրոպական դատանը միջանկյալ միջոցներ կիրառելիս հիմնականում հաշվի առնում եվրոպական կոնվենցիայի երկրորդ եւ երրորդ հոդվածներով երաշխավորող իրավունքներին հասցվող կամ սպառնալ հնարավոր հասցվող անդառնալի հետևանքները կամ անդառնալի վնասը, այսինքն կյանքի իրավունք եւ մարդկային դաժան վերաբերմունքի արգելքի մասին է խոսքը։ Եվ այս հարցով էլ բնականաբար նաև հետագա զարգացումը այն էր, որ որոշման բնականաբար ցավոք չկատարման կամ անտեսման պատճառով դատարանը նաև մեր խնդրանքների հիման վրա ծանոցեց որոշման մասին Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին, որը ըստ էության Եվրոպայի խորհրդի հիմնական քաղաքական մարմինն է, հարթակն է, որտեղ եւ տեղի ունենում եվրոպական դատանի վճիռների վերաբերյալ կամ վճիռների կատարման վերաբերյալ քննարկումները, եւ որի հետ կապված էլ արդեն մեր արտաքին գործերի նախարարության գործընկերների հետ համագործակցելով նաեւ ընդեղել ենք աշխատել եւ Ստրասբուրգում մեր մշտական ներկայացուցչի օգնիչոցով համագործակցելով նաեւ հարցը բարձրացվել է նախարարների կոմիտեի շրջանակում։ Սա հիմնականում եվրոպական դատանի վերաբերյալ կտորներ, հիշեցնեմ նաև, որ մենք եվրոպական դատարանում դեռ 2021 թվականին ունենք նաև ամբողջական գանգատ ներկայացված ընդդեմ Թուրքիայի։ Սա ամբողջական գանգատը դեռ ներկայացրել 2021 թվականի մայիս ամսին։ Այս մասով երևի այսքանը, հաջորդ մեծ կտորը արդարադատության միջազգային դատարանում ընթացող իրավական գործընթացներն են, եւ ընդհանուր առմամբ արդարադատության միջազգային դատարան, հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունը ներկայացրել էր միջպետական հայց ընդդեմ Ադրբեջանի, եւ որը հիմնված է ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի դրույթների վրա, եւ այդ կոնվենցիան կարևորագույն մարդու իրավունքների փաստաթղթերից մեկն է, որը կարծում ենք նաեւ իր կարևորությամբ որևէ կերպ չի զիջում ցեղասպանության հանցագործության համար պատժի եւ կանխարգելման կոնվենցիային։ Կարծում ենք նաեւ այնպիսի կոնվենցիա, որը նախատեսում է պարտավորություններ, որոնք հենց միտված են նմանատիպ ծանրագույն հանցագործությունների կանխարգելմանը, որովհետեւ հասկանում ենք, որ ռասայական խտրականությունը հենց ցեղասպանություն կամ մարդկության դեմ ուղղված հանցագործությունը ծնող հիմնական երևույթն է, նաև մարդկության պատմության մեջ, եթե որոշակի անդրադարձ կատարենք, ցավալի այդպիսի դիպվածներ շատ կտեսնենք։ Եվ ռասական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի հիման վրա ներկայացված Հայցի շրջանակներում մենք ներկայացված էր եղել դեռևս ժամանակավոր միջոցներ կիրառելու մասին պահանջ դեռ 2021 թվականին, որի արդյունքում մենք ունեցել էինք որոշումը 2021 թվականի դեկտեմբերի 7-ին կայացված Ադրբեջանի նկատմամբ կիրառելու մի շարք ժամանակավոր միջոցներ, որոնք վերաբերում էին թե ատելության քարոզի դադարեցմանը պետական պաշտպանության անձանց կողմից, եւ թե մշակութային ժառանգության օբյեկտների պաշտպանությանը, եւ թե նաեւ գերեվարված անձանց նկատմամբ իրավունքների ապահովմանը։ Այս որոշման փոփոխության առայժտություն առաջացավ հետագայում արդեն 2022 թվականի սեպտեմբերյան իրադարձություններից հետո, երբ որ առայժտություն առաջացավ կրկին դիմելու արդարադատության միջազգային դատարանին, խնդրելով, որպիսի 2021 թվականի դեկտեմբերի 7-ի որոշումը տարածի արդեն 2022 թվականի ագրեսիայի հետևանքով գերեվարված անձանց նկատմամբ, որի արդյունքում ֆորմալ առումով դատարանը չփոփոխեց իհարկե որոշումը, սակայն տվեց մեկնաբանություն համաձայն, որի 2021 թվականի դեկտեմբերի 7-ի որոշումը նաև տարածվում էր արդեն 2022 թվականին գերեվարված անձանց նկատմամբ։
Մյուս մեծ հարց գործընթացը, որ արդարադատության միջազգային դատանի շրջանակներում քննվող գործի շրջանակներում, այսպես ասած, իրականացվել է, դա հիմնական հայցի պատրաստումն է, 2022 թվականի ընթացքում են իրականացվել աշխատանքների մի զգալի մասը, որի արդյունքները արդեն դատանին ներկայացվեցին 2023 թվականի հունվարի 23-ին։ Խոսքը քննվող գործի շրջանակներում հիմնական մեծ հայցի, այսինքն Հայաստանի Հանրապետության կողմից ներկայացող հիմնական պահանջների ձևակերպումներն են և դրա հիմքում ընկած ապացուցողական բազան։ Եվ այդ աշխատանքների ամփոփված ներկայացվեցին դատարանին 2023 թվականի հունվարի 23-ին, որը ներառում է բազմահազարանոց հետազոտությունը, որ եթե հաշվենք նաև ներկայացված ապացույցների ընդհանուր քանակը, իրականում այս գործի շրջանակներում ներկայացած ապացույցները բազմաթիվ են, և նաև ժամանակի ընթացքում էլ ընթացս մենք իրականացնում ենք անընդհատ մոնիտորինգ, որովհետև ցավոք սրտի Ադրբեջանի կողմից դեռ շարունակում են նմանատիպ ռետորիկան, ամենաբարձր մակարդակով ռասիստական և ատելություն քարոզող ռետորիկան, որը ևս այս գործի քննության շրջանակներում վստահ ենք, որ կդառնա քննության առարկա։ Հաջորդ կտորը, որը կարծում եմ ռելևանտ է այս հարցով, վերաբերում է կրկին Լաչինի միջանցքի ապաշրջափակման մասին դատանի ներկայացված միջանկյալ կամ ժամանակավոր միջոց կիրառելու պահանջին, որը ներկայացվել 2022 թվականի դեկտեմբերի 28-ին, որի արդյունքում արդեն գիտեք տեղի ունեցան լսումներ ՀՀԿ-ում 2023 թվականի հունվարի 30-ին և 31-ին, որի արդյունք եղավ արդեն փետրվարի 22-ի հայտնի որոշումը, որով արդեն դատանը կիրառեց արդեն կարծում հանրությանը հայտնի ժամանակավոր միջոց կիրառելու մասին որոշումը։ Երևի շատ հակիրճ էսքանը հարցերի դեպքում սիրով կպատասխանեմ, շնորհակալ եմ։